Գիտեք, նախ երբ որ ԵԱԿ-ը Մինսկի խումբը վախճանվեց, համար մեկ որ վախճանվել է։ Իհարկե, նոյեմբերի 9-ի փաստաթղթով 20 թվականի, որը ստորագրվեց Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարների կողմից, այդ փաստաթղթով նրանք սպանեցին Մինսկի խումբը, որովհետեւ որևէ հղում չկար ԵԱԿ-ը Մինսկի խմբի վրա, եւ դա ձեռնտու էր եւ Ռուսաստանին եւ Ադրբեջանին։ Ադրբեջանը եւ Ադրբեջանի ղեկավարը բազմիցս հայտարարել է, որ Մինսկի խումբը այլևս գոյություն չունի, եւ պետք է այստեղ հաշվի առնենք, բացի բանակցային այդ մի քանի հարթակներից, նաեւ նախկինում ինչի երկար տարիներ, ասենք եթե վերցնենք 1994 թվականից մինչեւ այս երկրորդ պատերազմը, Արցախի հակամարտությունը չէր կարգավորվում երկու պատճառով։ Առաջինը դա կողմերի, Հայաստանի, Արցախի եւ Ադրբեջանի ներքին քաղաքականություններ, երկրորդը միջնորդների, ԵԱԿ-ը Մինսկի խմբի միջնորդների եւ այդ վերջի շրջանում համանախագահների, Միացյալ Նահանգների, Ռուսաստանի եւ Ֆրանսիայի ոչ թե հակասություններն էին, այլ միջնորդների մոտեցումները կարգավորմանը, եւ միջնորդները ավելի շուտ իրենց շահերն էին առաջ մղում այս տարածաշրջանում, քան թե առաջնորդվում հակամարտության կողմերի շահերով։ Եվ հիմա, երբ որ Մինսկի խումբը վախճանվեց, ունենք երեք գործընթաց։ Ինչի եմ ես դա վտանգավոր համարում։ Տեսեք, Եվրոպական միության առաքելությունը, որը տեղակայվում է Հայաստանում, այդ փաստաթղթում, որտեղ եւ մանդատն է նշված, եւ առաքելությունը, եւ մնացած բոլոր խնդիրները, ամենաառաջի տողում հղում կա Եվրոպական միության պայմանագրի 42 եւ 43-րդ հոդվածների վրա։ Բուն փաստաթղթում որևէ բան դրա մասին գրված չի, բայց ամենաառաջի հղումը 42 եւ 43-րդ հոդվածներն են Եվրոպական միության պայմանագրի։ Ինչ են այդ երկու հոդվածները։ Այդ երկու հոդվածը, նախ պետք է նշել, որ այս առաքելությունը տեղակայվում է ընդհանուր պաշտպանության եւ անվտանգության փաստաթղթով Եվրոպական միության, որը համահունչ է ՆԱՏՕ-ի հանձնարարություններին։ Եվրոպական պետք չէ մոռանալ, որ Եվրոպական միության 27 երկրներից 21-ը Հյուսիսատլանտյան դաշինքի անդամներ են։ Եվ այդ երկու հոդվածներով, 42 եւ 43-րդ հոդվածներով, այս քաղաքացիական առաքելությունը նույն Եվրոպական խորհրդի որոշումով կարող է վերածվել խաղապաուժի։ Այսինքն ռազմական դառնա բաղադրիչը, առանց որևէ խնդրի։ Կարող եք բաց տեղեկատվություն է, կարող եք վերցնել Եվրոպական միության պայմանագիրը, որի վրա հղում կա այս փաստաթղթում, եւ կարդալ 42-43 հոդվածը առաջի տողմը։ 42 եւ 43 հոդվածներով այս քաղաքացիական առաքելությունը կարող է վերածվել խաղապա ուժի, ընդ որում մարտական ուժի, որը կարող է կառավարել ճգնաժամեր։ Հիմա եթե այդ 27 երկրներից Եվրոպական միության 21-ը Հյուսիսատլանտյան դաշինքի անդամ է, եւ վաղը Եվրոպական միությունում, Բրյուսելում եւ Եվրոպական միությունը եւ Հյուսիսատլանտյան դաշինքը որոշեն, որ այս քաղաքացիական առաքելությունը պետք է վերածվի խաղապա ուժի, իսկ Եվրոպական միության որևէ խաղապա ուժ գործելու է Հյուսիսատլանտյան դաշինքի հանձնարարություններին համահունչ, այդ դեպքում մեր տարածքը, Հայաստանի տարածքը կարող է վերածվել, հաշվի առնելով նաեւ Ուկրաինայում պատերազմը, որի վերջը ես չեմ տեսնում անձամբ, եւ այդ պատերազմը Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև պատերազմ չէ այլևս, այդ պատերազմը վաղուց դուրս է եկել այդ ժամանակ։ Այդ պատերազմը Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների, Ռուսաստանի եւ Հյուսիսատլանտյան դաշինքի միջև պատերազմ է Ուկրաինայի տարածքում։ Ես չէի ուզենա, որ Հայաստանի տարածքը դառնալ եւս մի հակամարտության տարածք, որտեղ կբախվեն Ռուսաստանի եւ Հյուսիսատլանտյան դաշինքի շահերը, որը հնարավոր է, եթե Բրյուսելում որոշեն, որ քաղաքացիական առաքելությունից այս ուժը պետք է դառնա խաղապա ուժ։ Պարոն Խաչիկյան, այսինքն մենք պետք է ունենանք մտավախություն, որ երբ Բրյուսելում պարոն Գասպարյանի ասած որոշումը կայացնեն, ՆԱՏՕ անդամ երկիր է Թուրքիա, եւ Հայաստանում մենք կարող ենք տեսնել ՆԱՏՕ անդամ Թուրքիայի խաղապահ, հա՞։ Ամենամոտը իրենք են, էլի մեզ։
De, ինչպես ես ասել էի, եթե բացարձակ համաձայնեմ կոլեգայիս հետ, սա միայն սկիզբն է։ Սրան կարող է հաջորդել, այսպես ասած, խաղապահուժերը կարող են հաջորդել, որոնք, ինչպես մենք բազմիցս խոսել ենք, երբեք չեն կարող, կարող են կառավարել փոքր, այսպես ասած, ճգնաժամեր, ինչ որ խախտումներ, բայց լայնածավալ պատերազմ հարձակում նրանք երբեք չեն կարող զսպել։ Եվ այո, մենք կարող ենք այլ մի իրավիճակի, երբ Թուրքիայի ձեռքերով, այսպես մեր հարցերը այստեղ լուծվեն։ Ես ճիշտ է, համաձայն եմ, կարող ենք մենք դառնանք երկրորդ Ուկրաինա, բայց տարբերությունը այն է, որ Ուկրաինայում Արևմուտքը եւ Ռուսաստանը ունեն կենսական շահեր։ Այստեղ կենսական շահեր նրանք չունեն։ Արևմուտքը ուղղակի այնպես կանի, որ Ռուսաստանը այստեղ դուրս գա, Թուրքիան մտնի։ Նա Թուրքիայի ձեռքերով է իր հարցերը լուծելու այստեղ։ Չեմ կարծում, որ այստեղ լինելու է բախում ռուսների եւ ՆԱՏՕ-ի։ ՆԱՏՕ-ն այստեղ Թուրքիան է։ Այսինքն մենք կարող ենք ֆիքսել, որ Հայաստանի իշխանությունը դիտակցված գնում է այս տարածաշրջանից Ռուսաստանին հանելու եւ այդ անվտանգային բացը Թուրքիայով լցնելու քաղաքականության։ Ոչ թե, այո, ոչ թե ենթադրում ենք, այլ իրենց ասացն է եւ իրենց արածն է, համ անում են, համ ասում են։ Նրանք ասում են, որ Ռուսաստանն է մեր սպառնալիքը, մեր անվտանգության։ Նրանք աննախադեպ փչացրեցին հարաբերությունները Ռուսաստանի հետ եւ այստեղ բերեցին այս խաղապահներին կամ դիտորդներին առայժմ, որոնք կարող են մի օր դառնալ խաղապահներ, որը շատ վրթովացնում է եւ Ռուսաստանին եւ Իրանին։ Որովհետեւ իշխանության մակարդակով տարվում է հետեւյալ կարմիր գիծը. Ինչ եք ուզում 100 անզեն քաղաքացիական դիտորդից։ Մի քննադատեք, ռուսական կողմը իր պարտավորությունները լավ չի կատարում կամ չի ուզում կատարել, մենք այլընտրանք ենք փնտրում եւ Եվրամիության դիտորդների Հայաստանում տեղակայելը քննադատելը համարում են պետականությանը վնասող քայլ։ Պարոն Գասպարյան, նախ, ինչպես ես ասացի, հղում պետք է անել այդ երկու հոդվածներ, այսինքն բոլոր միջազգայնագետները Հայաստանի, բոլոր իրավաբանները կարող են կարդալ Եվրոպական Միության պայմանագրի 42 եւ 43-րդ հոդվածը եւ իրենք անեն իրենց եզրակացությունները, որովհետեւ առանց որևէ խնդրի Բրյուսելում եթե որոշեցին, ընդ որում չեն հարցնելու ոչ Հայաստանին, ոչ Ադրբեջանին, եւ եթե որոշեցին, այդ քաղաքացիական առաքելությունը կվերածվի խաղապահ ուժի։ Ընդ որում խոսքը գնում է նաև մարտական ուժերի մասին, որոնք ճգնաժամերի կառավարման հարցում պետք է աշխատեն, եւ բացի դրանից, ինչպես ասացի, մեծամասնությունը Եվրոպական Միության անդամների, դրանք ՆԱՏՕ-ի անդամներ են, եւ այստեղ շատ կարեւոր է այդ հանձնարարությունները, որոնք համահունչ են ՆԱՏՕ-ի քաղաքականության։